Գավառ համայնքի կարմիր գյուղ բնակավայրում հանդիսավոր արարողությամբ տեղի ունեցավ ռուսական կրթական կենտրոնի բացման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցեցին Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը, Հայաստանում Ռոսո Տրուդնիչեստվա, Երևանի Մոսկվայի տուն կենտրոնների, Ռոսիա հայրենակիցների հասարակական կազմակերպության, Գավառի համայնք հապետարանի ներկայացուցիչներ, հյուրեր։ Նրանց գեղարվեստական կատարումներով ողջունեցին կարմիր գյուղ բնակավայրի մշակութային հաստատությունների և կենտրոնի սաները։ Հավելյալ կրթական կենտրոնի վարչական տարածքում ներկայացվեցին կենտրոնի գործունեությունն ու առաքելությունը։ Այստեղ բացի երեխաների և մեծահասակների համար իրականացվող ռուսաց լեզվի անվճար դասընթացներից կանցկացվեն նաև տարբեր ակումբային պարապմունքներ, միջոցառումներ և մրցույթներ։ Կենտրոնը վերանորոգված է, կահավորված և ունի հարուստ գրադարան, որից կարող են օգտվել նաև ուսանողները։ Շատ աճելի է մեզ բոլորի շնորհավորել այս կենտրոնի բացման առիթով։ Ռուսաց լեզվի և մշակույթի փող գործակցության և համակրանքի ևս մեկ օջախ մեզ կապում է իրար։ Հայ-ռուսական երկարատև բարեկամության ամրապնդման գործում կենտրոնի գործարկման անհրաժեշտությունն ընդգծեցին նաև հիմնադիր ու աջակից կառույցները։ Թույլ տվեք Գավառ համայնքի ղեկավար պարոն Գրգեն Մարտիրոսյանի անունից շնորհավորել այս կենտրոնի բացման առիթով։ Գավառ համայնքում արդեն երկրորդ նման կենտրոնն է բացվում և մեզ համար շատ կարևոր է, որ կենտրոնները տեղակայվեն հատկապես բնակավայրերում, որտեղ սա նաև նպաստում է բնակավայրերի կրթական մշակութային կյանքի ապահովմանը։ Եվ վստահենք, որ այս կենտրոնների միջոցով նաև կհամապնդվի հայ-ռուսական դարավոր բարեկամական կապը։ Կենտրոնի բացման արարողությունը եզրափակվեց փոխադարձ շնորհավորանքներով, շնորհակալություններով հայ-ռուսական բարեկամությունը վերահաստատողու ամրապնդող գործունեության ակնկալիքով։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։